Գեղարքունիքի երկրագիտական թանգարանի 70-ամյա տարի դարձը նշանավորվեց Հոբելյանական միջոցառմամբ, որին հրավիրված էին Գավառի կրթամշակութային հաստատությունների ներկայացուցիչներ, թանգարանի բոլոր ժամանակների աշխատակիցներ, հնագետներ եւ թանգարանի բարեկամներ։ Արդեն 29 տարի թանգարանը ղեկավարող Յուրեղի Քովեյանը շնորհավորեց աշխատակազմին եւ հյուրերին, նշելով, որ թանգարանի Հոբելյանը կարեւոր է բոլորի համար, քանզի այս հաստատությունը մեր բնակավայրի պատմության ու երևելիների պահապանն ու վերագիրն է։ Առանց հայրենիքի ճանաչողության հնարավոր չէ դառնալ մշակութային արժեքների գրող։ Թանգարանն այն վայրն է, ուր այդ ճանաչողությունը ավելի ցայտուն է դառնում կենդանի և անմիջական հաղորդակցման շնորհիվ։ Թանգարանն այն վայրն է, որտեղ տեղակայում ես քո հայրենիքի, քո քաղաքի պատմությանը և հպարտանում, որ ժառանգորդն ես այդ պատմության։ Ինչի շնորհիվ զգում ես քեզ հարուստ քո անցյալով, մշակութով, պատմամշակութային հուշարձաններով։ Թանգարանի ավագ գիտաշխատող Մանյա Չարվադարյանի բանախոսությունն ամփոփեց թանգարանի ստեղծումը, կայացման ճանապարհն ու մեր օրերի պատմությունը։ Մանրամասն ներկայացվեցին նաև այդ ճանապարհին դերակատարություն ունեցող անհատները։ Հեղումներից հայտնաբերված բազմաթիվ մշակութային ժառանգության նմուշների պահպանման և մասսայականացման գաղափարը հիմք հանդիսացավ, որպեսզի քաղաքում հիմնադրվեր թանգարան։ Թանգարանի աշխատակիցները ևս հանդես եկան ակտիվ մասնակցությամբ և գեղեցիկ խոսքեր ու երգ զոնեցին հարազատ թանգարանին։ Բանախոսությունն ուղեկցվեց գեղարվեստական ընդմիջումներով, որոնք ներկայացրին Գավառի երաժշտական ու արվեստի դպրոցներն ու անհատ կատարողները։ Թանգարանի 70-ամյա տարի դարձի արդիվ իրենց բարեմաղթանքները հղեցին նաև ներկաները, թանգարանին ցանկանալով երկարատև գործունեություն, իսկ աշխատակիցներին ուժ, եռանդ ու նվիրումի կրկնապատկում։ Տեսել եմ հպարտ և մենք հպարտ ենք, որ Գեղարքունիքի երկրագիտական թանգարանում աշխատել և շարունակում են աշխատել նվիրյալներ։ Մենք հպարտ ենք, որ մարդիկ հաղորդակից են դարձնում և պահպանում են և սերումներին են փոխանցում մեր մշակութային ողջ առանձնությունը։ Հետին անգամ շնորհավորում եմ, փոխանցում եմ Գավառ համայնքի ղեկավար պարոն Գուրգեն Մարտիրոսյանի շնորհավորական խոսքը և ցանկանում եմ, որպեսզի մեր կոլեկտիվը իր շնորհակալ գործը, որ կատարում է, ընտանիքում հոգսերը քիչ լինեն, որովհետև սա շնորհակալ գործ է, դուք այստեղ նվիրում եք և ձեր նվիրվածության արդյունքում փոխանցում եք նաև ներկաներին ձեր դրական էներգիան։ Ես ուրախ եմ, որ և հպարտ եմ, որ այսքան տարիների ընթացքում մենք գործակցել ենք, ուրախ եմ, որ այսքան արժեքներ պահպանվում և ցուցադրվում են, և այն, որ այսօր մենք խոսում ենք պատերազմից, պիտի շեշտենք, որ այսօր և պատերազմը ապրելու գոյատևելու համար և պատերազմը մշակութային արժեքների պահպանության համար։ Արդյոք թանգարանը 70 տարեկան է։ Ճիշտ ասած, ես թանգարանների նկատմամբ կասեի, նրանց իրական տարիքը պիտի հաշվել այն ամենաուշ եղած, ուրեմն նմուշի թվագրության, քան ինքն է իրական իր տարիքը, որովհետև տարիք հասկացություն է, թանգարանի համար այդքան կարճ չի կարող լինի։ Միջոցառումն ուղեկցվեց նաև անակնկալներով։ Մոսկվայա բնակ գավառցի Մարատ Զազյանի ընտանիքի կողմից թանգարանին հանձնվեց Հայաստանի պատմամշակութային կոթողների մասին պատմող եռալեզու աշխատություն։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։